մենք ստացել ենք բազմաթիվ բողոքներ մեր ժյուրիներից մեկի Ռաֆայել Երանոսյանի մասին, պարոն Երանոսյան, մենք ունենք բողոքներ ձեր նկատմամբ, եւ այսպես ոչի դատարանն է գալիս, դուք եկեք մեղադրողը, ձեզ մեղադրում է, եկեք։ Դդդդդդ Ռաֆայել Երանոսյան, դուք մեղադրվում եք տարբեր բաների մեջ։ Եվ այսպես, դուք ձեր դեմ մեղքեր կան, շատ բաներ կան ձեր դեմ, եւ այսպես, առաջին հայց, որը ներկայիս դրությամբ այստեղ չի, քանի որ հոսպիտալացված է, եկեք դիտենք տեսանյութը։ Չհասկացաք, երևի ոչխարենից թարգմանը ցանշանակում է, որ դուք բռնություն եք կիրառել այս ոչխարի դեմ։ Դուք այդպիսի բան արել եք։ Դուք ստում եք, քանի որ կա տեսանյութ, որտեղ դուք խոստովանում եք։ Դիտեք տեսանյութը։ Ես 4-րդ եւ 5-րդ դասարաններում դպրոց եմ հաճախել ոչխարով։ Ոչխարով, այսինքն ամեն առավոտյան զարթնում էի, գոմից ոչխարը հանում էի։ Իսկ առաջից։ Դե նստում էի ոչխարին, հետնում էի։ Ասնի բե, ասնի բե, ասնի բե։ Դան Ռաֆայել Երանոսյան, ձեր դեմ կան նաև այլ ուրիշ մեղադրանքներ, այստեղ են գրավիրում, հայց որ Սմբատին։ Բարի օր ձեզ։ Դակ նստեք։ Նախ ասեմ, ոչ թե Սմբատ, դա հերուների համար է Սմբատ, մոտիկների համար Սմբո, մամայիս համար ապադոք Սմբո։ Կներեք, սա Անվայել Հեռախոսյանի դատն է։ Չէ։ Կարամել Պիլասոսյան։ Ռաֆայել Երանոսյան։ Ռաֆայել Երանոսյան։ Դե ասում էլի մեռնեմ ախորս, տոշնի ասեց, լսիր կարամել։ Ես եւ դու բավականին ուժեղ գրիմիտներ էինք անում 32 ատամում, բայց դու ինձ թողեցիր, գնացիր ինչ-որ առաֆիկ, բրաֆիկ, գրաֆիկ… Մի վարկա սխալ եք ասում։ Արա մեռնեմ ախորս, սպասի էլ եղած չեղած 36 տարը, այսա կասնեմ դրան։ Գրաֆիկ, տարաֆիկ։ Ահա, եթե ասում էլի մեռնեմ ախորս, տոշնի ասեց։ Ինչ որ թրաֆիկներ ես անում նոյեմբերի 13-ին Բոհեմ թատրոնում ժամը 19:00-ին։ Ես քեզ ոնց որ ծրի ռեկլամ էլի մերնեմ ախորս, շանթի ես։ Ինչ որ է մերնեմ ախորս, դե դեն գասե դեր կանես։ Լավ, շատ չզգզգենք, ես ասեմ թե ինչու եմ բողոքում։ Ես բողոքում եմ նրա, նա կատարել է բռնաբարություն։ Նա ձեզ է բռնաբարել։ Լեգաստում ես ցավտանը։ Ինչ չի բռնաբարել։ Իմ հետ ինչ եղել է, իմ կամքով է եղել։ Բռնաբարվածը Նայրի պանսիոնատի հավաքարարն է։ Գոգում ես արա Նայրի պանսիոնատի հավաքարարը։ Դակ, նա վկայում է, որ նրան բռնաբարել է Ռաֆայել Երանոսյանը։ Ոչ, նրան Ռաֆայել Երանոսյանը չի բռնաբարել, ես եմ բռնաբարել։ Սակայն հավաքարարը շատ հանգիստ համոզվեց, որ ես Ռաֆայել Երանոսյանն եմ։ Ասար անունը չոտկի ասեր, բայց տեքստից մեջ մխի գնաց ցավդանը։ Սենց կանգնեցի դեմը, մի երկու հատ հաջողյա խոսություններ, ինքը հավատաց, որ ես Ռաֆայել Երանոսյանն եմ, ու տոչնա եմ ապապաձենյա։ Մխի գնաց ցավդանը։ Ռաֆայել Երանոսյան, դուք պատժվում եք եւ դուք չեք կարող 10 տարի կերտել նոր կերպար։ Գնացեք եւ միացեք ձեր ընկեր Անդրանիկ Հարությունյանին, որ արդեն 8 տարի է պատժված է նույն մեղադրանքով։ Գնացեք։ Դդդդ
Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քիչ հնարավորությունից։